Inspesoranța ați încamas să-ți asimiat arit line, nele arită șut înzerveți. Mi păcăr hoselu, mi păcăr chisvelu, întă pavoluțiuneriți, vor ies stața, mi-ați al nangneru, mai țelelov, et noian tapan asfață. Miguțe voroșneri tamar că nu țin călni voroșneri miguțe ce chiar băieți asem vor tapa voluționere uaki anne cara grelie în iete porțem hosem cam asem mi ban vor zgațelem ies miguțe că caruana mi zgațați în tamen mi cani toco să arta haitel vor vete en inch vor duc cătesnec ecraneriț et miguțe duc filmerul meu tesas linec. Բայց երբ որ կանգնում ես դրա կողքը, դա լրիվ այլ բան է։ Սկզբից, ամենասկզբի տպավորությունը սեղավ այնտեղ, երբ որ այդ ավտոկայանատեղը բավականին հեռու է, կանգնեցնում են և այնտեղից նոր ավտոբուսներով են տանում դեպի տապան։ Երբ որ կանգնեցրեցին ավտոբուսը, դեռ մեքենան կանգնեցրեցինք այդ ավտոկայանատեղում, դուրս եկանք, որ նստենք ավտոբուս, երբ որ հեռվից տեսա այդ չափերը, առաջի տպավորությունը ստեղ էր։ Մի հատ ես ձենան հանեցի, ասի, Տեր Աստված, լսրո մեծությունը։ Հետո մեզ տարան, տարանը տեղ իջանք, հիմա նայում ենք, նկարվում ենք, չգիտեմ, մեզ կորցրել ենք, հլը մոտ չենք գնում, բավականին հեռու ենք մի 150 մետր, 200 մետր հեռու ենք։ Մեզ ասին սկզբից պետք է մի հատ ֆիլմ դիտեք, հետո նոր ձեզ կտանենք տապան։ Մտանք ֆիլմ դիտելու։ Ես երևի այտենց բան էստեղ չեմ տեսել։ Այսինքն երևի չէ, հաստատ չեմ տեսել։ Դի ոչ թե 3 դեր կամ 5 դեր կամ 12 դեր, ես չգիտեմ քանի 100 դեր դա։ Սենց մի հատ կասկայի նման բան հագցրեցին մեր գլխին, սենց աչքերին դրեցին, ֆոկուսը բռնեցին ճիշտ։ Նստեցին աթոռի վրա։ Հիմա նստել ենք, նայում եմ, ասում ես մի հատ ուրիշ իրականության մեջ եմ։ Սովորաբար այդ ստրիթ դե ֆիլմը շատ եմ նայել, ասենք էկրանի վրա, ոնց որ էկրանից մի քիչ դուրս գա էլի այդ ստրիդեն։ Այստեղ մի ուրիշ իրականություն էր, որ դու հայտնվում ես կարծես այդ ամեն ինչի էպիկենտրոնում։ Եվ դու չես տեսնում մենակ քո առաջը։ Դու թեքվում ես կողք, կողքն էլ ես տեսնում, թեքվում ես այն կողքն էլ ես տեսնում, ոտների տակ էլ ես տեսնում, վերև ես նայում էլ։ Էլի տեսնում ես դու այդտեղ ես։ Եվ հետաքրքիր էր, երբ որ ֆիլմը սկսվեց, այդ ժամանակի մեքենա ասվածի պես մի բան էր, ոնց որ սենց հետ տարավ են արագացված, որ մեկ էլ տեսնես ծառերը սենց փոքրանում, վերջանում, այն շենքերը պրծնում են, դառնում է անապատ, հետո հետագնում, մինչև դինոզավրեր։ Հետո ցույց է տալիս, որ այն վերևից, ասում սարսափել ենք, Զարուհին կողքս նստած էր, ձեռքս ընենց էր սխմե, ասում եմ եղունգներդ մսիս մեջ մտցրեցիր, հանի, Սամելդայի, ասես ու վերևիցս ոնց որ տիեզերքից նայես ներքև, բռնել ասենց, ասում Զար, դու աթոռին նստած ես, ասում գիտեմ, բայց չեմ կարում։ Մի խոսքով, տեղից մի անգամից սենց իջանք և հայտնվեցինք այդ վայրում, որտեղ Նոյը սարքում էր տապանը։ Տպավորություններս այնքան վառ էր, որ կարծես ես այդտեղ եղածել էի և ամեն ինչ կարծես տեսել եմ։ Իմ ենթագիտակցության մեջ այնպես է, որ այդ ջրհեղեղի ժամանակ ես այնտեղ տեսել եմ ինչ են անում։ Սետրակ եղբայրը մեկ-մեկ ասում է, ջրհեղի վախտ, ես այնտեղ եմ եղել, ես տեսել եմ։ Ասում եմ, որտե՞ղ ասում եմ, ես Նոյի մեջ էի։ Այստեղ ես դրսից էի տենում ամեն ինչ։ Հետո նույնիսկ այնտեղ մի քիչ բան էին սարքել, այդ գործիքները ինչով, որ բարձացնում էին վերև այդ շինանյութը, փայտից սարքված ինչ-որ բաներ էին, հետո իբր թե մենք դրա վրա էինք նստած, բարձրացեցին, պարանը ձեռներից փախավ, դմպալով ընկանքցը, այնքան իրական էր ամեն ինչ։ Հետո մենք գնացինք մտանք տապանի մեջ, երբ որ մտանք տապանի մեջ, գիտեք, այնտեղ այնքան իրական էր սարքած էս ամեն ինչը, հենց հասնում ես այդտեղ, հոտ է գալիս, այդ հոտը արհեստական տալիս են, որ դու զգաս, քամի է փչում, ոտիտ է փչում այդ քամին, իրար է գալի, դու իրար ես գալի դրա հետ, այնքան իրական էր, ես ասում, ես գիտեի, ես այդտեղ եմ, ես տեսել եմ ամեն ինչ։ Եվ այն աշխատանքը, որ մի գուցե ես լսել էի կամ փորձում էի ինչ-որ կերպ պատկերացնել, թե լավ, Նոյ, ոնց է այդ տապանը սարքել, ես ապշած էի,
abschatz ei tesnelov en mets gortsa vor arela jesus ostvos chan mi zhamanaka hatvats vortegh chkain verambarts krunkner mer nman mi at shofer nstman der ban ich ma vira meina chkitem hanum en ich hasnum en der tanum en barsastum en verev tapmen ban vor nere gangnat sen wutsch mich en tich chkan deren banov Otich and Shumov, Murcherekan, Mecheri, Rainch, Charcharvel, Mecher, Patrastika, Meninch, Kanakani Kilo, Kanitona Petka, Ver, and the Dermes, Tap, Mech Mecheleser, and Tamen Hima. But it's in Jamanak, Inchenare, Wonsenet Yirkatastase, Wonsen Mache, Wonsenet Piter and Mashakel, in Jamanak, Chkainetes, one Hastotsner, who Geran Mashakin, who Drushba Sats, a Chkar in Jamanak, who says, Hing Varkanum et Tartapalensats, Chkar et Pisiban. Chkain Bernatar, La Verchapis, yet do Patkeras neck head tapan inchkan meza. Dukaskanak, who Menak et Sherjaka Tsare, who go in lava sink Tsare Motere, or Miki Charmar, Kadrel Shat Tanjev Kashir Berry Hastenerte. Cher Heriki. Ինք հերվից ծարպտի բերեր, ենքան բաներ, խորը բացմութի, ես մարդը, ես ինչի հետևիցա գնաց է։ Եվ գիտեք ինչնա զարմանալին, որ ընդամենը աստո մեկ խոսքի հիման վրա մարդը սկսումա սարքել ես տապանը։ Աստված խոսումա ջրհեղեղով աշխարը կործանելու մասին, Այն ժամանակ, երբ գրվածը հլը անձր է վեկած չեր երկրի վրա։ Երկրից շոգի էր ելնում ու չերում էր այդ բուսականությունը։ Չեղած մի բան, չերևացած մի բան, աստված խոսումա և նոյը ոչ մի տարի, ոչ 10 տարի, ոչ 50 տարի, ոչ 70 տարի, մոտ 100 տարի և ավել սարքում է այդ տապանը։ Մի խոսքով, գնացինք դրանից հետո, այդ ֆիլմից հետո, այդ մեծ տպավորություններով և ինչն էր զարմանալի, որ նախ ասեմ մեզ բանը, որ ըտեղ չվերածնված քրիստոնյա չի կարող աշխատել։ Այդ ամբողջ համալիրը, որ կա, դե բավականին մեծ տարածք է վերցրած, և այս ֆիլմի ցուցադրությունը այնտեղ աշխատողներ կան, ներսի աշխատողներ կան, ամեն ինչ կա այնտեղ, և դրա բակում էլ մի ռեստորան էր պատրաստված, Նոյի կնոջ անունով։ Մեզ հանձնարել էին, մինչև էստեղից գնալ, ասում էին Նոյի կնոջ անունը պետք է գտնեք։ Ինչա։ Ես ման եկա սուր գրքերի մեջ, այդպես էլ չգտա Նոյի անունը, բայց հետաքրքիր է, այնտեղ բավականին մեծ ուսումնասիրություն էին արել, անկեղծ ասեմ, ես զարմացած էի նաև նրա վրա, որ բացի Սուրբ գրքի նկարագրությունը, որովհետև Սուրբ գրքում գրեթե նկարագրություն չկա, ուղղակի տալիս է տապանի չափերը և մի փոքրիկ նկարագրություն ընդամենը։ Բայց ենքան էին հետ գնացել, ենքան էին փորել այդ ժամանակահատվածում, ինչպես են արել, ինչ են արել, ոնց էին քրքրել պատմական բաները և հետաքրքիր փաստերի հիման վրա էին պատրաստել այդ ամեն ինչը։ Զարմացած էի դրա վրա։ Ու երբ որ այս ամեն ինչը նայում ես, տեսնում ես, վերջում ինձ հրաշալի ավետարանչություն է լինում։ Ոչ միայն այդ ֆիլմից հետո, այլ նաև տապանի մեջ շրջելուց հետո։ Ամենավերջում և դրա մասին մի քիչ ավելի կասեմ։ Վերջապես իմ առաջի տպավորությունը, Աշոտ ջան, խնդրում եմ առաջի ֆոտոն դնես։ Իմ առաջի տպավորությունն էր, որ ես ըստեղից, որ մոտավորապես մի քանի 100 մետր հեռու եմ նավից, ես տեսա կողքից։ Ես սկզբից մտածում էի, ասում են կողքի են բաներն, ինչա, հետո Զարուհին հարցրեց, ասեց, սա մենք կողքիները էլի հլը սարքում են, ասում չէ, չեն սարքում։ Այդ դուռը հո նավի տակից չէր բացվում, դուռը այդ վերևի մասում էր։ Այդ կենթաները մի բանի վրով պիտի բարձրանային վերև, որ մտնեին այդտեղ կամ Նոյը իր ընտանիքի հետ։ Եվ էդի այդ մասն էին սարքել։ Գերաններով պահված էր, հետո մենք կտեսնենք այդ նկարները։ Երբ որ ես տեսա, առաջի մեծ տպավորությունս էր։ Սրանից հետո մենք մոտեցանք, արդեն որոշեցի մի հատ տեսագրություն անել։ Օրո, ես ինչ ո՞ւ, մամա ջան, օրա վերջնա։ Օրո, անհնար է սի պատկերացնել։ Ոյ քեզ բան,
ասեք նա դա մայստից մի կարը Ա չէ նկար դուս չի գոտի խայ տարակ մեծա Էս իմ այդ հերթական բաներից մեկն է շոկերից մեկն է լավ իմաստով ասած Եվ հետարքի դրանից հետո մենք մտանք ինչպես որ Սուրբ գրքում է նկարագրված այդտեղ 3 հարկ կար ներքնահարկ այդ հիմնական մասը եւ վերնահարկ եւ այստեղ պետք է խնդրեմ հաջորդ տեսանյութը դնես այստեղ խնդրում եմ ստոպ արա նայեք էսի այն հատվածնա որ ցույց է տալիս նավի պատի հաստությունը եւ իրանց ուսումնասիրությունները ցույց են տվել որ այդ ժամանակ այդ էս տապանը պատրաստված է եղել այս ձևով որ 3 շերտից է բաղկացած եղել 2 շերտը առաջի 2 շերտերը պահել են որպիսի ցանկացած բանի կպնելուց նավը չվնասվի ավելի ամուր լինելու համար եւ մեջտեղը բան են թողել որ ջուր չթափանցին որտեղ թե ներսից եւ թե դրսից ոնց որ Սուրբ գիրքն անկարագրում ասում է զութով պատված էր եւ խեժաբեր փայտը որ կա այնքան հետաքրքիր հոտ ունի իրեններ երբ որ մտնում ես ներս իրանք հատուկ այդ հոտը դրել էին այդտեղ այդ խեժաբեր փայտից նախ ասեմ որ հենց նույն փայտից է պատրաստված ինչ որ Սուրբ գիրքը նկարագրում է եւ էսի այդ տապանի պատի հաստությունն է եւ հիմա պատկերացրեք այնտեղ եղել են այդպիսի փայտից բաներ որով ամրացրել են դրանք իրանք ասենց կտրել են այսպես ասած որպեսզի մենք կարողանանք տեսնել թե ինչ տեխնոլոգիայով են այն ժամանակ պատրաստել այդ նավը ինձ համար շատ զարմանալի լավ այդ կալորները ո՞նց են կարողացել այդպես տաշել ո՞նց են կարողացել այնտեղ ծակել այդ սվերլոնել չկար այն ժամանակ բայց ինչ հետաքրքիր ձևով արել են այս ամեն ինչը ես առաջ չէի մտածել այն բանի մասին թե լավ ձկները բնականաբար ջրային կենթանիները չեն մտել տապան մնացել են բայց մնացածը հա հասկանում եի կենթանիներ կլինեն բայց այն միջատների մասին ես մոռացել եի հետաքրքիր է որ այստեղ նաև դա է ցուցադրված թե ինչպես է նաև միջատները ապրել Աշոտ ջան հաջորդ բանը դիր խնդրում եմ նայեք տեսեք ինչ է կատարվում այստեղ այդ կուժը մեջտեղից կարծես տապակածա որպեսզի մենք տեսնենք կուժերի մեջ հատուկ բաներ կային ստենդներ կային որտեղ դրված էին նաև այդ բաները ես մտածում եմ Տեր Աստված ինչքան զարմանալի է դու ոչ միայն այդ մեծ կենթանիներին ես հրաման տվե որ գան այդտեղ դուք աստծո գործը պատկերացնում եք ես վստահ եմ որ Մովսեսը չէր ընկնում սարեր չոլեր ընկնում ահա դինոզավրին ճարեցի մնում ասրա որցին գտնեմ այտենց բան չկար կամ ասենք գնացել է արա այս անտեր բանին արա այս օցին ես որտից հանեմ այսի ոյ վախեցակ չի օցյան այս օցին ես մի որտից փորեմ հանեմ սրան ես շատ գիտեմ սրա էկը որն է սրա որցը որն է ոնց տարբերեմ Մովսեսը չէր վազում սենց բաների հետևից։ Կամ ասենք դուք պատկերացնում եք, այս մրջյունները վերջապտի բազմանան, չէ՞։ Որ 10 հատ էկ վերցնես, լցնես մի կուժի մեջ, կբազմանան թե՞ չէ։ Բնականաբար չէ։ Մրջյունի էկն ու ворծը ո՞նց կտարբերես։ Եվ հետաքրիր է, որ Աստված հոգեր արել եւ Աստված ինքն էր հրաման տվել, որ մրջյուններից այն փոքր ворթերից սկսած հոլորը տեղավորվեն իրենց տեղերում, որովհետև կյանքը երկրի վրա պիտի վերջանար։ Գիտեք ինչքան ժամանակ էր ջրերը երկրի վրա։ 5 ամսից ավել։ 5 ամիս ասում եմ մնաց բաների վրա մոտ 150 քանի օր։ 150 քանի օր գրվածա որ մնաց 150 օր մնաց ջրերի վրա։ Ջրերը բարձրացած մնացին։ Դրանից հետո եւս էլի մի քանի ամիս, մոտավորապես մի 10-11 ամիս, ինչեւ որ ամբողջը իջավ։ Այսինքն, այդքան ժամանակ ամեն ինչ մնալու էր ջրի տակ, եւ պետք էր, որ այս ամեն ինչը մնար ու պահպանվել։ Աշոտ ջան, play արա, թող շարունակվի։ Նայեք, այսպիսի հետաքրքիր բաներ կային դրված, որի մեջ նաեւ այս միջատներն ու մրջյուններն ու չգիտեմ ինչերն էին։ Նայեք, տեսեք, ստեղ էլ պաուզա արա, Աշոտ ջան։ Նայեք, այստեղ դրված էին կարասները։ Այս կուժա, կարասա, չգիտեմ ինչ է, այդին ժամանակ սենց երկար-երկար։ Սրա մեջ պահվել են թե անասնակեր,
թե անհրաժեշտ սնունդ, թե հետաքրքիր է, որ տեսեք ամեն ինչ իմաստությամբ արված է, այսինքն եթե նավը ճոճվեր, եթե բան լիներ, փայտերը այնպես է դասավորված, որ չեր ընկնի այդ։ Սրանից առաջ էլ, երբ որ տեսակ այդ ստենդերը, հատուկ եռանկյունաձև էր արված, որովհետև եռանկյունին չես կարող շուռ տալ այդպես հեշտ։ Եթե սովորական պահարանը դնեք, sense բանը, ուղանկյուն պահարանը դնեք, կարող է մի հատ ճոճի ժամանակ ինչ որ մի ձևով շուռ գա, բայց եռանկյունին դու չես կարող այդպես շուռ տալ։ Եվ ամեն բան այդպես հաշվարկած եւ ճիշտ արված էստեղ։ Այստեղ ցույց է տալիս վանդակները, նայեք սիրելիներ, որ ամեն վանդակի մեջ հետաքրքիր էր, որ հենց այդ կենթանուն էին դրել, ու այդ կենթանու ձայնը այդ վանդակի ներսից դրել էին, որ դու զգաս, որ կենթանին ինչ ձայն է հանում, հեսա երբ որ հասանք արջերին, դրա ձայնը կլսեք։ Նայեք, վանդակների ներքևում դու կտեսնեք այդ ճեղքերը, որտեղից որ իրանց բոլոր այդ կեղտը բանը ինչ որ կար, թափվում էր ներքևը, սայլակներ կար ներքևում դրված, այդ սայլակներով տանում էին։ Եվ այդ սայլակներով հետո մի քիչ հետո կտեսնենք, թե ինչ մեխանիզմով էին նրանք կերակրում եւ ինչ մեխանիզմով էին ջուր խմեցնում եւ ինչ ձևով էին կեղտը դուրս բերում եւ ինչպես էին պատուհանները բացում։ Պատուհան ասելով մենք հասկանում ենք, միած sense պիտի բանը լներ, չէ՞, շուշից։ Ես չգիտեմ, այն ժամանակ ապակի եղելա, թե չի եղել, շատ խիստ կասկածում եմ, Աշոտն ասում է եվրո էր, հա, եվրոսկի պապուս վախսը չէր, հլե անցի հաջորդ է, Աշոտ ջան, նայք, եսի որպիսի մի քիչ մեծացրու, Աշոտ ջան, որպիսի պատկերացնեք, թե ինչ չափեր էր, այստեղ համեմատացության համար եմ ես կանգնել, հլե դու գերանների մեծությունը նայեք, ու նայեք այդ տարածքը, ու ես զարմանում եմ, այս գերանները ոնց եք բեր այստեղ կանգնացրել։ Էսի այդ առաջամասն է, այդ քթի մասն է, այս մասն էլ շատ սիրեցի, այստեղ ուղղակի ես ցանկապատը դրել եմ, որ մարդիկ չգնան առաջ։ Այնտեղ, որտեղ որ այդ նավը վերջանում է, այդ հատվածն է։ Նայեք այս կոր փայտերը, ես ասում եմ ապշած եմ, ոնց են ստացել սա այն ժամանակ։ Հիմա նայեք, այս հատվածը, այսպես էին կերակրում կենթանիներին, այդ վանդակների մոտ այս խողովակները կար և ընդեղ կերամանը կար, որպիսի բան չլներ, իրանք միանգամից վերևից լցրել են այդ կերը, ատեղից կենթանները սկսել են սնվել, ինչքան որ վերցնում ես ատեղից, այնքան վերևից գալիս է առաջ, նույն ձևի էլ սա պատրաստված էր ջրի համակարգը, մի հատ հաջորդն էլ դիր, նայեք, ես էլ ջրի համակարգն էր, բայց հետաքրքիր, չգիտեմ որտեղից են վերցրել, ինչ ուսումնասիրությունների արդյունք է սա, բայց նույնիսկ ժամանակակից տեխնոլոգիայի մեջ սա հետաքրքիր լուծում է, դուք տեսեք, որ երկու բան կա այնտեղ դրված այդ ձողի վրա, երկու խցաններ կան, երբ որ այնտեղ բարձրացնում է վերև, տակի խցանը փակում է, վերևինը բացում է, երբ որ ջուրը լցվում է այնտեղ, իջացնում է ներքև, վերևի խցանն է փակում, տակի խցանն է բացում, և այնտեղից կարողանում են կենթանները ջուր խմել։ Շատ հետաքրքիր տեխնոլոգիա է, նույնիսկ սրա մասին չէի էլ մտածել, բայց զարմանալի է, որ այն ժամանակ իրենց համոզմամբ հենց այսպես է եղել, այսպիսի բանով են պատրաստել։ Հաջորդը դիր, Աշոտ ջան, շատ չեմ նկարները բանարել, որովհետև այստեղից էլ ցույց է տալի, նայեք, տեսանյութում հիմա կերևա, թե տեսեք ջուրը ոնց են հավաքել։ Գիտեք, որ ծովի ջուրը աղի է, այնտեղ չեք կարող, այդ ջրից չէին կարող վերցնել խմել, իրանք անձրևաջրերը, ինչն էր բոլ անձրևը, և անձրևաջրերը օգտագործում էին դրա համար, տեսեք, այդ վերևի պահեստները, որ կար, հենց դրա համար էին օգտագործում այդ երկու խցաններով, կեղտը, տեսեք, բերում են, լցնում են մի տեղ, և հետո այնտեղից բարձրացնում են վերև, պարաններով պտտելով, որ այնտեղից կարողանան թափեն այդ ամեն ինչը, և սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ ինչքան մտածված էր ամեն բան, ինչ իմաստությունով էր արված այս բաները, մենք ուղղակի կարդում ենք, նույն մտավ տապան, կենթանները մտան տապան, ջրհեղեղ նեղավ, վերջացավ, հետո բացեցին բանը, ագրավը թրցրին, գնաց, չէ, բան եղավ, ռուշը թրցրեցին, գնաց ճյուղ բերեց, հետո իջան, վերջացավ, պրծավ, այս է ամբողջ նոյի պատմությունը, բայց հիշում եք անցած կիրակի սետրակեղբայրն էլ ասես, թե ինչ տաժանակիր աշխատանք են արել այստեղ այս բանի մեջ, որ նայում ես այսքան կենթանու հետևից հավաքելու անել, Աշոտ ջան, էլի ունենք, հա, դիր,
Այստեղ է լուակի սենց ցույց է տալի, թե այդ վանդակների մեջ ոնց էին այդ կենդանները պահում, ըստ որոշ բաների, տարբերակների, ասում են, որ բան են արել, էլի, այդ կենդանները որոշները քնի մեջ են եղել, որոշները արջի նման, որ սեզոնային լինում է իրանց քնելը, ինչ որ այդ վիճակների մեջ են եղել, բայց ամենայն դեպս չեմ կարծում, թե բոլորն են այդպես եղել. Այստեղ արդեն ցույց է տալիս տապանի այդ կտրվածքը և ցույց է տալիս, թե ինչպես էին այդ վերևի պատուհանները բացում, տեսեք, ցերեկը բացում էին, որ այդտեղից որոշակի լույս ընկներ, և գիշերները փակում էին այդպես, այնտեղ ներսից, տեսեք, գնում էին ջահերն էին վառում. Եվ ասում եմ, մի անգամ մենք բան արեցինք, ներկայացում դրեցինք Պարոնյանի թատրոնում, մեր եկեղեցու թատերական խումբը, սկզբից սկսած մինչև Խաչելություն, և հիշում եմ, որ այդ ժամանակ մենք այդ տեսարաններ, երբ որ այդ ջահերը վառած պետք է մտնեին, մենք դե բան էինք պատրաստել փայտի վրա, այտենց բան էինք փաթաթել, այդ զիպոյի բենզին ենք ասում, դրանից էինք լցրել վրեն, կրակը վառեցինք, երբ որ այդ պտի մտնեին այդ ադմինիստրացիան, «Էս ինչ եք անում, սա թատրոն է, այստեղ դու բաժար կտակ, դուք չեք իմանա, ձեզնից հետո մի պեց կընկնի, մի տեղ մի բան կլինի, հետո այս ամբողջ շենքը կհրկիզվի, հետո շատ ասում ենք, արմարդ, մենք կհետևենք, ամեն ինչ նորմալ է, այստեղ թռնող բան չկա, այստեղ ընդամենը բենզին, ամենակ այդքան տեղնա վառվում, ուրիշ բան չկա, շատ անհանգստացած էին։ Ես մտածում եմ, ամբողջ տապանը պատրաստված էր խեժաբեր փայտից։ Եվ այդքան լույսեր և ջահեր կախված էին այդտեղ, որտեղ այնտեղ մտածում եք էլեկտրական գեներատոր կար, այդտեղ ընդամենը այդ պատրույկ բաներ, ճրակ էր, էլի, ոնց էր այն ժամանակ այդ հա, լամպերի պես ինչ-որ բաներ են եղել, որտեղ կոնկրետ կրակ ա եղել, բաց կրակ ա եղել։ Եվ ինչպես ա պահել Աստված, որ այդ տատանումներից, նույնիսկ այդ բաներից, այդ կրակն էլ չի ընկել այդ տապանը այրելու համար։ Այստեղ էլ նայեք, հետաքրքիր, այսպես մանեկեններ էր սարքած, որպեսզի ավելի պարզ և հստակ լինի պատկերացումները։ Սա Մովսեսի կինն ա, ես էլ Մովսեսն ա, ու պատմում ա։ Է, նոյ ասում եմ Մովսեսը։ Այստեղ, երբ որ ես պահերը տեսա, մի ուրիշ բան մտածեցի, մի հետաքրքիր բան, որ հետո կխոսեմ դրա մասին, մի քիչ հետո։ Աշոտ ջան, ես մասն էլ անցի։ Այստեղ էլ ցույց է տալիս, թե ինչպես ինչպեսի պատրաստվածություն է եղել այստեղ, ամեն բան դրված է եղել իրանց տեղերում, թե պաշարները, թե գրքերը, թե ամեն ինչ։ Ես տեսեք, որ հետո սրա մասին ասեմ։ Այստեղ դուռն էր դրված, տապանի դուռը։ Հետաքրքիր է, որ վրան էլ, եթե նկատել եք, հետաքրքիր խաչ կա դրված։ Այդ ուղղակի իրանց մտահաղացումն է, իրանք են այդպես սիմվոլիկ բան արել։ Ես նույնիսկ համոզված էլ չեմ, թե դուռը այսպիսին է եղել, թե այսպիսին չի եղել։ Վրան փականներ կամ չգիտեմ ինչեր, որովհետև Սուրբ Գիրքը ասում է, այս համեմատության համար եմ ես կանգնել տակը, որպեսզի դուք տեսնեք, թե ինչ մեծության դուռ էր այդտեղ։ Որովհետև այստեղ Սուրբ Գիրքը մեզ տալիս է այս տեղեկությունը, որ դուռը Աստված փակեց։ Դուռը ինքը չի փակել, Նոյը չի փակել դուռը, Աստվածը փակել դուռը։ Եվ այդ բռնակները, բաները չգիտեմ, այստեղ նույնիսկ իրանց սենյակներն էին սենց հետաքրքիր բան արել, այդ տեսեք ընդեղ, որ գրած է Էմզարա, ընդեղ գրած էր Նոյ, այս կողմ գրած է Էմզարա, իրենց կարծիքով, Նոյի կնոջ անունը եղել է Էմզարա։ Ես չգիտեմ, իրենք ինչ պատմական աղբյուրներից են օգտվել կամ ինչպես, բայց հենց այդպես էլ իրենց ասելով եղել է Նոյի կնոջ անունը։ Սա Հաբեթն է, տեսեք ընդեղ Ասքանասը և թորգոմը, իրա բանից են ծնվել, Հաբեթի առաջնեկից, գոմերից են ծնվել, և մեր հայերս հենց էստեղից ենք սերում, այսինքն Հաբեթի առաջնեկից ենք մենք սերում, գոմերից։ Ես դրա համար էի նկարել, իհարկե այն վերևում դուք կտեսնեք քամի սերունդը։ Նայեք, հեբուսացիներ, գերգեսացիներ,
բաներ, ամոժացիներ, քետացիներ, լրիվ սրանք եկել են հենց այդ բանից, քամի սերնդից։ Եվ այստեղ հետաքրքիրը, որ այս սերնդաբանությունն էլ շատ ճիշտ այստեղ գրված եւ պահված է, շատ մանրամասներ ամեն ինչ ներկայացված։ Եվ ես էլ սենց մի հատ ընդհանուր սենց վերցրեցի, որպեսզի այդ հարկերն էլ երևա։ Միակ բանը, որ այստեղ բան էին արել, սարքել էին, որ ես կարծում եմ այդպես չի եղել, այդ էնա, որ գետինը տենց լաքապատ, տենց գլատկի, միկվա այն ամենալավ տների հատակների պես էր արված, այդ էլ արված նրա համար, որպեսզի մարդիկ հանկարծ սոտ չտան, չընգնեն, մարմ չմտնի, որտեվ այն ժամանակ ես կարծում եմ փայտը այդ գոնե այդպես չեն կարողացել մշակել, ամեն ինչ ավելի այլ է եղել։ Սիրելներ, այսքանը այս տեսանյութերից մի փոքր էլ կիսվեմ այն բաներից, ինչ որ այդտեղ հետաքրքիր ձևով Աստված խոսեց իմ սրտի հետ։ Եվ այդ բանի վերնագիրը դրել է այսպես. ողջ մնալու արվեստը։ Հետաքրքիր է, որ ամբողջ երկրագնդից, այդ մարդկությունից ընդամենը մի ընտանիք փրկվեց, և դա Նոյի ընտանիքն էր։ Ասեմ, որ տապանի շինարարությունը արդիական է նաև հիմա։ Հիմա էլ ենք մենք տապան շինում կամ չենք շինում։ Փիլիպեցիների երկրորդ գլուխը, եթե Աստվածաշունչ ունեք, խնդրում եմ բացեք։ Փիլիպեցիս երկրորդ գլուխ 12 համարը տեսեք ինչ է ասում։ Ուստի իմ սիրելիներ, ինչպես ամեն ատեն հնազանդ եղակ, ոչ միայն իմ ներկայությանս, հապա ալ ավելի հիմա իմ բացակայությանս ատեն, ահով ու դողով անձերնիդ փրկությունը գործեցեք։ Ասմա, ահով և դողով գործեցեք ձեր անձերի փրկությունը։ Շատ քարոզիչներ ձեզ կասեն Աստծուց պետք չի վախենալ, շատ քարոզիչներ կասեն Աստված քո ընկերն է, շատ քարոզիչներ կասեն այ մարդ ամեն ինչ արդեն արված է, հիմա դու ինչ էլ անես, խնդիր չկա, բայց Սուրբ Գիրքը և հատկապես ես ուզում եմ այս մասը կներեք կոպիտ ասեմ, էլի մցնեմ այդ մարդկանց և այդ քարոզիչների աչքը և ասեմ, նոր կտակարանում տիրոջ խոսքը մեզ ասում է, ահով և դողով գործեցեք ձեր անձերի փրկությունը։ Սա նշանակում է զգաստեղի, սա նշանակում է այդ փրկությունը ինչն է, այսօր մենք փրկությունը համեմատում ենք տապանի հետ, Քրիստոսն էլ այսօրվա մեր տապանն է, Քրիստոսով ենք փրկվում, հավատով ենք փրկվում, այդ բաները պետի շինենք, մենք հիմա տապանի շինարարության գործի վրա ենք սիրելներ, որոշները շինում են, որոշները չեն շինում։ Ինչպես գործենք մեր փրկությունը, ինչպես արժանանանք Աստծո ընտրությանը։ Տեսեք, Նոյի ժամանակ, ինչպես եւ հիմա, կային անտարբեր մարդիկ, գիտեք, որ կային անտարբեր մարդիկ, ում համար մեկ է, Նոյի ժամանակ ապրում էին այդ մարդիկ, կային հետաքրքրասեր մարդիկ, գալիս էին, հետաքրքրվում էին, կամ մի քիչ հեռու էին ապրում, ասում էին, մի հատ խելառ ընդ է, մի հատ ես ինչ, այն բանի մեջ, չոլի մեջ դրեն ավա սարքում, ինչ անում, լեթանք տենանք, ես ինչ արա, ես ո՞վ ա, խելառա, բանա, գալիս էին, կարքին է գործամ, խելառա, սենց բան չի կարա սարքի, ես ինչ ա սարքում ես մարդը, հետաքրքրասերներ կային, կային ծաղրող մարդիկ, որ անցնում դառնում էին, արա Նոյ, ես վախենում ես այդ գետնի գոլորշին, որ հլնի խեղտվես, ես չգիտեմ ինչպես էին ծաղրում Նոյին, իր ընտանիքին, և պատկերացնում եմ, թե էդի մի օր չէր և երկու օր չէր, և Նոյը ինչպես էր համբերում այդ բոլոր ծաղրանքներին։ Կար ժամանակ, երբ որ եկեղեցին հալածանքի մեջ էր, մոտ մի 30 տարի առաջ ասեմ, 30 և ավել տարիներ առաջ, մի քիչ ավելի շուտ, 35 տարի և ավել, եկեղեցին հալածանքի մեջ էր, էլ ինչ ասես, որ չէին ասում հավատացյալների հետևից, էլ ֆարմազ, էլ չգիտեմ ինչ, էլ լույս անջատողներ, էլ չգիտեմ ինչ անողներ, ինչ ասես խոսում էին հավատացյալների հետևից, այնքան լուռ, այնքան ինչ որտեղ նաև երանությամբ էին մարդիկ էս ամեն ինչը տանում, մտածելով, որ սրա մեջ էլ երանություն կա, որովհետև երանի նրանց, որ անարգվում են էլի Աստծո անվան համար, ամեն տեսակ գեշ բաներ մարդիկ իրանց հետևից խոսում են, ես երանելիների մեջ համտում, և մարդիկ էս տանում էին սիրով, անցան ժամանակներ, շատ բան փոխվեց, հիմա որ հանկարծ մեզ մի բանով ուզենան վիրավորեն, մի գուցե դրանց աշկերը կհանենք, կփորձենք
Ին ձևով հակառակ պատասխան տալ սրանց, որ այն մեր ժողովրդական լեզվով ասած մուխները կմոլերեն։ Ինչա փոխվել սիրելիներ։ Նոյը հանգիստ տանում էր այս ամեն ինչը։ Երբեք սրանց պատասխանը կարծում եմ չէր տա, որովհետև Սուրբ Գիրքը մեզ ուրիշ բան ասում Նոյի մասին։ Սուրբ Գիրքը մեզ ասում է, որ ինքը կատարյալ մարդ էր այդ դարի մեջ։ Կարծացեք հենց 6-րդ գլուխը ծննդոցի։ Կտեսնեք, այնտեղ գրված է. Նոյը կատարյալ մարդ էր իր դարի մեջ։ Կային օգնող մարդիկ։ Ասենք մարդ կա հենց տենց է բնույթով, որ տենա մեկը մի բան անում է, օրինակ շոֆերներ կան, որ տեն մեն մի հատ ավտո կանգնած է, քաշում կամ ինչ այ ղախբերես, ինչով օգնենք։ Չէ՞։ Մարդը կա, գնում է շատ էլի, վերջն է, հիմա ավտոն սարքին է, ես այդ մեմ, սարքես, չես սարքի, դա քո պրոբլեմն է։ Կամ ասենք եղել է, որ մեքենան փչացել է, հերում ես, մեկ էլ մեկը կողքից գալիս է, սկսում է օգնել։ Ես մտածում եմ այն ժամանակ է միգուցե այդ գերանները բերելու ժամանակ կամ բան տեսել են խղճացել, այ մարդ ասել, արի արեք ձեր գցենք, օգնենք, տանենք։ Ինչ որ ձե այդ օգնողներ էլ են եղել։ Եղել են խանգարող մարդիկ, ոտի տակ ընկնող մարդիկ, եղել են զարմացող մարդիկ, որ զարմացել են, չեն կարացե բացատրեն։ Եղել են հարգված և հեղինակավոր մարդիկ են ժամանակվա, որոնք իրանց խոսքն են ունեցել, ինչ-որ բաներ են ասել, մարդկանց կողմից հարգված մարդիկ են եղել։ Եղել են բամբասողների բերանը փակող մարդիկ նույնիսկ, մեկ ասենք, այդեն զինես այդ նույն ինչ անում, այ քո ինչ գործնա, մարդը ուզում է սարքի, կարող է ուզում է ապրի, քո ինչ գործնա, ընչես քիթդ մտցնում ըտե, այսպիսի մարդիկ էլ ունենք մեր հասարակության մեջ, այսօր էլ ունենք։ Կան Աստուն չհավատացող մարդիկ, այ բալա, մի գուցե, ես հավատում եմ, որ Նոյը անպայման ավետարանել էր նրանց, այդ բանը, ոչ թե ավետարանել էր, մեզ մեր հմիկվա լեզվով ենք ասում, այդ լուրը տվել էր իրանց, որ այսպես, Աստված պատրաստվում է երկիրը կործանի։ Եվ այնտեղ կային, որ չէին հավատում, ինչա խելքից էդ փչում, այդ ոնց Աստված ասես, մենակ դու լսացիր։ Եվ որ ասեր, մեզ էլ կասեր, էլի մենք էլ կլսայինք, դե որ պտի լինի, որ ասի, որ չկա, որ դից ասի։ Կային Աստուն հավատացող մարդիկ, հա, լավ, մենք հավատում ենք, որ Աստված կա բան, բայց այս մեկը գլխիցդ էս դուս տվել, Նոյ ջան։ Այսպիսի մարդիկ ունենք մենք նաև այսօր մեր հասարակության մեջ, որոնք էին Նոյի որակները, որոնցով նա առանձնանում էր բոլորից և արդյունքում Աստծո ընտրությունը կանգնեց Նոյի վրա։ Տեսեք ծննդոց 6:9-ում ինչ ասում, ասում է, Նոյը Աստծո հետ քայլեց։ Օրինակ, հեչ մտածել եք, ինչ անշանակում քայլել Աստծո հետ։ Ենովքի մասին էլ է գրված, ասում է, 300 տարի Աստծո հետ քայլեց և չգտնվեց, որովհետև Աստված իրան վերցրել էր։ Ինչ անշանակում քայլել Աստծո հետ։ Մենք միգուցե շատ հենց խորը պատասխաններ ենք փնտրում, շատ ավելի բան ենք մանգալիս, ասում ենք, այդ ինչ իմաստ է թաքնված տենաս դրա մեջ։ Եկեք մի հատ հասարակ բան պատկերացնենք, երբ որ մեկը ինչ-որ մեկի հետ քայլում է, ինչ անշանակում իրա հետ քայլել։ Ոչ նրանից առաջ է անգնում, ոչ էլ իրանից հետ անգնում։ Քայլել Աստծո հետ, ոչ Աստծուց առաջ ընկի, ոչ Աստծուց հետ ընկի։ Քայլիր Աստծուն համընթաց։ Հիսուս Քրիստոսը քայլում էր Աստծո հետ, որովհետև նա անում էր այն, ինչ որ Աստված էր անում, նա խոսում էր այն, ինչ Աստված է ուզում, նա գնում էր, երբ որ Աստված էր գնում, նա կանգնում էր, երբ որ Աստված էր կանգնում։ Նայենք Մովսեսին, Մովսեսի անունը այսօր տվել եմ։ Մովսեսը քայլեց Աստծո հետ ամբողջ ճանապարհին մինչև Քանանի երկիր։ Երբ որ ամպը կանգնում էր սյունը կամ կրակի սյունը, իրենք էլ էին կանգնում։ Մարդիկ կան Աստծուց միշտ առաջ են ընկնում։ Դրա համար հարկ եղավ Սուրբ Գրքում գրել, որ երբ որ ինչ-որ մի բան ես ուզում անաս, ասա, անես, ասա, եթե Տերը կամենա, եթե ողջ մնանք, գնանք եւ այս բանը անենք։ Աստծուց առաջ ընկնել, մարդիկ մտածում են, օրինակի համար այսպիսի մի հատ բան ասեմ, ասեմ թե չասեմ, լավ ասեմ, եկեղեցի, մի հատ եկեղեցի կա, այդ եկեղեցու հովիվը մահացավ։ Կային այդ եղբայրներ, որոնք ունեին այդ կարողությունը
Բայց այն եղբայրը, ումը որ մտածում էին, որ ինքը կվերցնի հովությունը եւ կանի, այդ եղբայրն ասեց, ես չեմ տեսնում ինձ հովիվ։ Ասեց, ես կարամ լավ հեսուլ եմ։ Ասեց, բայց եթե հովությունը լինի, Տերը ինձ պիտի ասի։ Բայց Տերը ինձ չի ասում իմ մեջ, ես էլ իմ մեջ չեմ զգում այդ բանը։ Ես էլ առանց Աստծո չեմ ուզում մտնեմ այդ պատասխանատվության տակ։ Ես կօգնեմ, ով լինի հովիվ, ես կլնեմ հեսու։ Ինքան հարգեցի իրան, այդ իր խոսքը, այդ իր բանը։ Հետո տեսա, որ այդ եկեղեցին դե բնականաբար դեռևս այդ մի քանի եղբայրներով, ովքեր որ այդ ժամանակվա ծառը այդ եկեղեցու ծառաներն են, իրար հետ որոշում են, իրար հետ անում են ինչ որ բան, ոչ որ Աստված կշարժվի եւ մեկին կդնի տեղ հովի։ Գիտեք ինչ արեց։ Մարդիկ կան վրացել են։ Այս եկեղեցու մեջ մի հատ հովիվ դնենք։ Այ բալամ։ Հլ համբերեք։ Հլ համբերեք, տեսեք Աստված ինչ անում։ Վրաց դնելով չի։ Եվ այդ եղբայրը շատ իմաստուն խոսեց, ասեց, գիտեք ինչ, երբ որ ասեց, մենք շտապենք, մենք սխալ բան կորոշենք։ Եթե դանդաղենք ավելի քան Աստված է ուզում, էլի սխալ կանենք։ Եկեք տեսնենք Աստված ինչ է ուզում։ Որտեվ Աստված, երբ որ բերում է մեկին, ասում է, հաճություն ա լինում թե ծառայողների մեջ, թե եկեղեցու կողմից ընդունված ա լինում այդ մարդը։ Եվ չենք ուզում շտապել, թողեք տեսնենք Աստված ինչ ա ուզում, եկեք աղոթենք, եկեք տիրոջ ձայնին սպասենք, որպեսզի ինչ որ լինում Աստուծո լինի։ Որտեվ առաջի դարում էլ աշակերտները վերցրեցին վիճակ, գցեցին Մատաթյային ընկավ վիճակը։ Ես չգիտեմ այդ վիճակը ինչա, բնական այդ մի անգամ այդ վիճակ տեսանք, դրանից հետո էլ վիճակ չտեսանք։ Ես կարծում եմ, եթե վիճակը ինձ մի հատ շատ լավ բան ելներ, առաքյալներն էլ վիճակը գցեին, լտեն այն այդան կեսկոմ թե չէթան կեսկոմ։ Հիմի բանը օրինակի համար Սամարիա գնանք թե չգնանք, եկեք վիճակ գցենք, լտենանք գնանք թե չգնանք։ Հապշտապ որոշում։ Մարդիկ կան ամեն ինչի մեջ են առաջ ընկնում։ Մի հատ ծառայություն եկեղեցու մեջ, կամ չգիտեմ ինչ, այն հապաղելն էլ Աստծուց չի։ Երբ որ Աստված քեզ մի բան ա տվել ու դու չես գործածում Աստծո տան մեջ, այն առաջ ընկնելն էլ մի բան չի, որ ամեն ինչ մեջ, միասը կոմբինատ, յա, ցեմենտնի завод, յա, այսինքն ինչ ասեն, ասում եմ, յա։ Էս էլ ճիշտ չի։ Դրա համար Հիսուս Քրիստոսը էլ մեր լավագույն օրինակը եղավ, քայլել Աստծո հետ։ Երբ որ Աստված շարժվում է, շարժվի իր հետ, երբ որ Աստված կանգնում է, կանգնի իր հետ, երբ որ Աստված սպասում է, սպասի իր հետ։ Նոյը գրված է, որ Աստծո հետ քայլեց։ Էս մեծ բան է։ Տապանի շինարարությունը սկսվում է Աստծո հետ քայլելուց։ Ուրեմն տապանը երբ են շինում, տապանը շինում են նախքան ջրհեղեղը։ Վստահ եմ, որ գրեթե բոլորը ջրհեղեղի ժամանակ, որ այդ ջրհեղեղը արդեն լնում էր, սաղ փեդի կտոր էին մանգալի։ Մտածում եմ, սաղ գերան էին մանգալի, մի բան, որ կարան գոնե դրանից բռնվեն, որ չխեղտվեն։ Այն նոյ են, որ տաշեց են տախտակները գցեց, այդ տախտակներից գոնե մի երկու հատ գտնենք, այն ծերից, կտրազներից, մի հատ չգիտեմ ինչերից, և կարծես թե իրանց մի փոքրիկ փրկություններն էին ուզում գտնեին։ Երբ ես շինում քո տապանը, արդյոք այն ժամանակ, երբ որ ջրհեղեղը արդեն քո կյանքում, թե այն ժամանակ, երբ որ խաղաղ ժամանակներն են։ Երբ ես հոգանում քո հավատի համար, երբ ես հոգանում քո վաղվա օրվա համար, միգուցե մտածում ես հերույ այդ ամեն ինչը, միգուցե մտածում ես, ահ հլը ես իմ Աստված երբ գա, այն ասես շուտով գալիս եմ, 2000 տարի հլը գալիս է։ Մենք էլ կանցնենք, մեր երեխեքն էլ կանցնեն, ամեն ինչն էլ կանցնի։ Ես ձեզ մի բան ասեմ, սիրելիներ, եթե դուք մտածում եք, որ ընդամենը մեր երկրի այս վիճակից է կախված, մեր այն համոզմունքը, որ ասում եմ, այս ամեն ինչ գալիս է դեպի վերջին, ես ձեզ ասեմ, ամբողջ աշխարհում բոլոր հովիվներից, բոլոր ծառայողներից եկեղեցու մի բան եմ լսում, Քրիստոսի գալու հոտը առնում ենք արդեն, հոտը զգում ենք, գալիս է այդ հոտը, ոտի ձենը արդեն գալիս է։ Ինչ ենք անում մենք, արդյոք տապան ենք շինում, արդյոք մեր հոգևոր, մեր փրկության վրա ահով ու դողով գործում ենք, թե ուղղակի սպասում ենք, թե երբ կլինի։ Որոշների կյանքում այդ փոթորիկը գալիս է, այդ հեղեղները գալիս են
ու մեկ էլ նոր զարթում է։ Գալիս է հիվանդություն, մեկ էլ հավարը գցում են Աստծուն, ամբողջ կյանքում Աստված չեն հիշել։ Գալիս են Աստծուն, գալիս են եկեղեցի, ինչի ասես պատրաստ են, արցունքներն աչքերին, կանգնում են, աղոթքես ասում, հետդ կրկնում են, ամեն ինչ նորմալ է։ Աղոթում ես, քաղցկեղից ազատվում են, մի մոմենտ նստում են, մեկ էլ այն մեջ չկա այդ մարդը։ Քեզ ինչ էր պետք։ Ընդամենը խառնվել էիր իրար։ Քեզ նորից է փոթորիկ պետք, որ նորից խառնվես իրար։ Քեզ նորից է հեղեղ պետք, որ նորից խառնվես իրար։ Իսկ չի կարելի պրոստը առանց հեղեղի։ Ուղակի անես նախքան այդ հեղեղները գա, որպեսզի այդ հեղեղները չգան քո կյանքի մեջ, եւ եթե գան էլ դու դրանց վրայով լողաս։ Սա է պատճառը, որ մարդը երկար տարիներ եկեղեցում է, երկար տարիներ եկեղեցում է, բայց այդ տապանը չունի։ Մի հատ փոթորիկ ալնում, մի հատ ջրերը բարձրանում են, այս մարդու տապան չկա այնտեղ, ինչ որ մի հատ փետի կտոր է, շուռ է գալու, այդ մարդը խեղդվում է դրա տակ։ Եկեք փետերի վրա հույս չդնենք, եկեք այն հեշտ փրկության առաջնորդողների վարդապետությանը ասենք հեռու մնա մեզնից։ Չկա հեշտ փրկություն։ Այդ փրկությունը թանկ գնով ձեռք բերվեց։ Հիսուս Քրիստոսի խաչի գնով ձեռք բերվեց։ Եվ այդ փրկությունը պետք է մենք դառնանք Տեր, ժառանգորդ, ինչպես ահով եւ դողով քայլելով։ Մի ժամանակ մեր ազգի մեջ շատ բաներ ընդունված չէին, ինչ որ ընդունվել է այսօր։ Արդեն սովորական է դառը։ Ես հիշում եմ մի ժամանակ, եթե աղջիկները ասենք մի հատ զգեստ հագնեին, որ ծունկը երևար, ասում են, ամբարոյական է։ Հիմա ուզում ես տեսնես այդ յուբկեն որդից ա սկսվում ես ղայշից հետո, գույնն էլ չես ջոգում, ինչ գույնը, չես տեսնում, դառել է սովորական մարդկանց աչքերին։ Ես չգիտեմ, կարծում եմ էլի ասացել եմ, իմ տատիի ցեղին ասել են չլուդի ցեղ։ Գիտես ինչի։ Իրանք շատ հարուստ են եղել, ունեն որ են եղել, ես չի որ չլուտ, այսինքն բան, չլուտ տակլոր է նշանակում։ Գիտեք ինչի համար։ Լված կանելու ժամանակ են եղել, թե ինչ ա եղել, այդ հարսի էս թևը երևացել է այս արմունկը։ Անունը դրել են տկլորի ցեղ։ Ու պատկերացնում եք, հիմա ինչ ա ընդունված մեր մեջ։ Եվ մեր վախը թող սա լինի, որ այն ինչ որ մի ժամանակ ընդունված չի եղել եկեղեցում, եւ եկեղեցին չի կարողացել հանդուրժել այդ մեղքերը, չի կարողացել հանդուրժել այդ իրականությունը, չլինի թե այնքան սովորական դառնա մեր աչքին, որ դա դառնա սովորական, որ մարդիկ եկեղեցում սկսեն արդեն այտենց հակնվել, մարդիկ եկեղեցում արդեն մի նոր մշակույթ բերեն, մարդիկ եկեղեցում ասեն, կամաց-կամաց ա եկել էս ամեն ինչը, կամաց-կամաց են որոշ եկեղեցիներ հասել այնտեղ, որ միասեռ ամուսնություններ են անում, ասում են, դե հիմա դա մարմնի ցանկությունն է, դե հիմա արդեն իրանք էլ այտենց է, ինքը հիմա ինքն էլ այտենց է, ոչինչ խնդիր չկա, կարևորը հոգին է, հոգին, որ ինքը տիրոջը սիրում է, ինչ ա սիրում, ուր ա։ Տիրոջը սիրել նշանակում է իր խոսքը սիրել։ Մեկը գանձի ասի, պապ ջան, քեզի սիրում եմ, իմ երեխին գա ասի, պապ ջան, քեզի սիրում եմ, բայց քո ոչ մի ասած վեճը չի։ Ինչ սեր։ Ահով եւ դողով գործենք մեր անձերի փրկություն եւ տապանը շինենք մինչեւ ջրհեղեղը, որտեւ ջրհեղեղի ժամանակ դու ընդհանրապես մի հատ տախտակ կգտնես եւ այդ տախտակը հաստատ շուռ կգա, որտեւ եթե այդպես էլ ներ գոնե մի հոգի կփրկվեր տապանից դուրս, բայց այդպես էլ չփրկվեց։ Շատերը քաղցկեղով են գալիս, թե վախերով են գալի, վտանգներով են գալի, եւ երբ որ ստանում են այն 9 բորոտների նման, գնում են եւ էլ հետ գալը չկա։ Ոչինչ, գնացեք, նորից ջր հեղեղ կլինի, նորից կգա այդ ամեն ինչ ձեր կյանքում։ Նոյը պաշար էր հավաքում ջրհեղեղի ամբողջ ժամանակ ապրելու համար եւ ապրեցնելու համար։ Ինչ ենք մենք ամբարում։ Եթե Նոյը պատկերացրեք ծորենի ու գարու փոխարեն, ինչքան դառը լեղի, ինչ խոտ ասես, քաղեր, ինչ պատահեր ընդե, հնձեր բերեր, լսներ ընդե, ոչ նայեր թունավորա, ոչ նայեր ասենք թունավոր սունկեր, մնկերներ ասենք, հա տանենք, մի քիչ բան ունենք, դնենք ընդեղը, ոչինչ կեփենք կուտենք։ Ինչ էր լնելու այդեղ։ Ինչ ենք մենք ամբարում մեր տապանի ներսում։
դառնություն, թույն, մի բան, որ այսօր մենք ոչ միայն աշխարհի մեջ ենք տեսնում. Իմ սիրտը ցավում է այն բանի համար, որ նույնիսկ քաղաքական հայացքների պատճառով մարդիկ կարան իրար հետ թշնամի դառնան, երկու Քրիստոսի հետևորդ աղբերներ. Մեկը կողմ այդ իշխանությանը, մեկը դեմ այդ իշխանությանը, մեկի աչքի փուշն է, այն մեկը պաշտում է դրան. Խոսում ես կռիվ, ղալմաղալ, իրարից բանանել, իրար անպատվել, մինչև ըստեղ. Հլը այդ չասեմ, նույնիսկ եկեղեցական ատելություններ գոյություն ունեն. Ես ինչ եկեղեցին, ես իհարկե, եթե իմ մոտ ասեն, ես դրա պատասխանը կտա, իմ մոտ չեն ասել, բայց ինձ ասել են, որ մեկի մասին ասում են իրանց եկեղեցին, ասում գոնե մի ասայի, որ այդ անունը դնում ես, եկեղեցու անունը կողքը չդնես, բայց այդ նորմալ եկեղեցի է. Ում հետևից ես խոսում, այդ ինչ դառնություններ ես լցրե մեջը, այդ ինչ թույն ես լցրե մեջը, սիրելի, եկեք թույլ չտանք, որ որևէ մեկը տենց բաներ լցնի մեր մեջ, մեր փրկության տապանը եկեք մենակ լավ բաներով լցնենք, բաներով, որոնցով կարող ենք ապրել, քաղցրություն լցրու մեջը, ով կգա ուրիշ եկեղեցիներից կխոսան, ուրիշ մարդկանցից կխոսան, ուրիշ հավատացյալներից կխոսան, ինչից կխոսան, թույլ մի տվեք այդ դառնությունը մտնի ձեր սիրտ, ձեր սիրտը մաքուր պահեք, թող ընդեղ մենակ սեր լինի։ Գիտեք, առաքյալ ուրիշ բան չասեց, ասես, ոնց կիմանան, որ դուք Աստծո որդիներ եք, ոնց, եթե իրար վրա սեր ունենաք, եթե իրար սիրեք, այդ մի բանը որ լինի, ասում եմ, մնացած սաղ իրա տեղն անգնելու, եւ ես նայում եմ երկրի վիճակը եւ ասում եմ, ճիշտ համապատասխանում է եկեղեցիների վիճակին, էսի դրա պատասխանն է, որտեւ այսօր փոխանակ մենք միաբանվենք, փոխանակ համախմբվենք, փոխանակ հասկանանք, որ մենք մի Աստծո հետևորդներ ենք, շատ էլ թե մենք շատ հարցերում մի քիչ տարբեր ենք մտածում, բայց հիմնական փրկության վարդապետություն կա, Քրիստոսի խոսք կա, Աստծո խոսքի հեղինակություն կա, որ կարծես թե բոլորիս մոտ էլ կա, մի քիչ որոշների մոտ ավել, մի քիչ որոշների մոտ պակաս, բայց ինչի՞ չկա այդ հանդուրժողականությունը, ինչենք մենք այդքան չարացած, ինչենք մենք այդքան խոսում սրա նրա հետևից, ընդենք մենք դառնությունով լցնում մեր տաճը, ինչ ես ամբարում, եկեք Աստծո խոսք ամբարենք, եկեք քաղցրություն ամբարենք, եկեք լավ բաներ ամբարենք, մի բան, որ մեզ կապրեցնի։ Բարությունով ու բարիքով լցրու տապանդ։ Ուրեմն, փրկության տապանի դուռը ոչ ոքի առջև մի փակիր, դա Աստծո գործն է։ Ծննդոց 7:16-ում գրված է, որ Աստված ինքը փակեց տապանի դուռը։ Նոյը չի փակել ոչ մեկի առաջ դուռ, հավատացեք։ Այսօր շատ մարդիկ ասում են, դե բանա, եկեղեցուց դուրս հանեք, չգիտեմ ինչ, ես ասում եմ, կան ի վիճակներ, բայց երբ որ մարդը մեղավոր մարդ է, բայց քո ճաշակով չի, գալիս է եկեղեցի կամ մտնում է եկեղեցի, դու ո՞նց կարաս այդ մարդուն եկեղեցուց դուրս ասես, էսի տապանա, մի հատ մարդը եկել է եկեղեցի, եկեղեցում են փոխվում, եկեղեցում են վերածնվում, եկեղեցում է տեղի ունենում այդ հրաշքը, վերածնունդը, ոչ մեկի առաջ տապան մի փագի, այդ քո գործը չի, քո գործը ասելն է մարդկանց, որ ջրհեղ ալնելու, կործանվելու եք, եկեք տապան, տապանի մեջ բավականաչափ տեղ կա, Քրիստոսի մեջ տեղ կա, փրկությունը քո հաշվին չի լնելու, իմ հաշվին չի լնելու, տապանի դուռը մի փակեք ոչ մեկի առաջ։ Ջրերը երկրի վրա 150 օր բարձրացած մնացին, ծննդոց 7:24։ Տապանում Նոյը պատմություն էր գրում։ Ինչ պատմություն է գրվում մեր ներսում, սիրելիներ։ Գիտեք, որտեղից է մեզ հասը այս ամեն ինչը։ Գիշեր ու ցերեկ այդ 150 օրը կամ չգիտեմ ինչը, վերջը Նոյը գրում էր, չէ՞, իր ամոթ։ Են Ռոբինզոն Կրուզոն ով անայր, որ այնտեղ խաչեր էր դնում, օրը անցնում էր, խաչեր դնում, օրը անցնում էր, խաչեր դնում։ Նոյը գիշեր ցերեկ է հաշվել, օրը հաշվել, գրել է ինչ եղավ, գրել է ինչպես եղավ։ Այս պատմությունները կամ Ադամից եկած պատմությունը, վերջը կարծում եք ով է փոխանցել մեզ։ Ոնց ծննդոց գրքում եղավ Ադամը, ոնց դուրս վռնդվեց, ոնց Կայենը սպանեց Աբելին, այս պատմությունները կարծում եք որտեղ էր մնացել։ Նոյի հետ, վերջը Նոյն է կարողացել այդ ամեն ինչը փոխանցի մեզ, չէ՞։ Նոյը պատմություն էր գրում, մենք ինչ պատմություն ենք գրում։
ինչ վկայություն ենք գրում, Աստծո գործերի մասին ինչ ունենք մեր ներսում, ինչ է գրվում ստեղ ընդհանրապես։ Մարդիկ կան ինչ ասես իրենց կյանքում, ինչ իրադարձություն ասես կատարվում է, մոռանում ենք շատ հեշտ, շատ հանգիստ։ Հանկարծ մի հատ դժվարությունը գալի, 100 հատ օրհնությունը մոռանում ենք, մի հատ դժվարությունը քիչ ամնում մցնենք բանը, շատ ներողություն Տեր ջան, ներողություն, Աստծո աչքը մցնես։ Էս ինչա, բա ես Աստծո որդի եմ, բան չէ էսի բաները իմ հետ կատարվում։ Միլիոնատ օրհնություն ես ունեցել, հլը մի հատ դիր դրա կողքը էլի։ Հոբի նման ասա, ինչի Աստծուց բարի կընդունելը լավ է, այս չարիքի ժամանակ պետք է Աստուն հայհոյենք, մեռնենք, դու ով ես, այ կնիկ, իսկ ինչ ես դու, ինչ է գրվում մեր ներսում, ինչ պատմություն կա մեր ներսում, ով է Աստված մեր ներսում, այս կարևորը, գնա թերթի քո պատմությունները, քո էջերը մի հատ թերթի, մի հատ թարմացրու այդ ամեն ինչը, պատմություն գրի, հիշի, վկայի, խոսի ու տիրոջը փառք տուր այդ ամեն ինչի համար։ Նոյը սեղան շինեց տիրոջ առջև և մաքուր անասուններից և մաքուր թռչուններից զոհ մատուցեց տիրոջը, ծննդոց 8:20-22։ Վերջապես դրանից հետո մենք ժառանգություն թողեցինք, տեսեք Նոյը ժառանգություն թողեց մեզ, մի ամբողջ պատմություն։ Եվ երբ որ չմանրացնեմ, որտեղ ժամանակն էլ արդեն սպառվում է, և երբ որ վերջացավ այս ամեն ինչը, Նոյը արդեն իջավ երկրի վրա, առաջի բանը, որ արեց Նոյը, գիտեք ինչն էր, զոհասեղան շինելը։ Նոյը զոհասեղան շինեց։ Ինչ կլնի քո կյանքում, ինչ փոթորիկ կլնի քո կյանքում, ինչ ջրհեղեղ կլնի քո կյանքում, ինչ դժվարությունների միջով որ կանցնես, ինչ էլ կլնի, երբ որ դուրս կգաս դրանից, առաջի բանը թող լինի զոհասեղան շինելը, փոխաբերական իմաստով եմ ասում, սիրելիներ, Աստծուն հաճելի զոհ և պատարակ մատուցելը, Աստծուն քո գոհությունն ու քո շնորհակալությունը թող լինի այդ ամեն ինչից հետո։ Ես մտածում եմ, մարդիկ կային, կարող է ենթադրենք, եթե իրանք լինեին Նոյի տեղը, այդ արդեն տապան իջել, սաղ լղկե, փչացել է, լստին է, մի խիարից գյոզալական։ Մի հատ բողոք չկար Նոյի մեջ, մի հատ բան չկար։ Դուք մտածում եք, Նոյը մենակ ինքներ իր երեխեքն էին, իր բաններ, հարցներն էին, հեչ բարեկամ չկար, աղբեր չկար, հորքուրի մորքուրի տղա չկար, հեչ հարազատություն չի կորցրել Նոյը։ Մեր կյանքում էլ հնարավոր է գան այսպիսի բաներ։ Որն է մեր իմ ու քո գործը, զոհասեղան շինի տիրոջ առաջ, կատարվածի համար վստահ եղեք, առանց Աստծո թույլ տվության չի լինելու այս ամեն ինչը։ Փառք տուր տիրոջ, ինչքան էլ դառը կլինի քո համար, ինչքան էլ ցավոտ կլինի քո համար փառք տուր տիրոջը։ Մի բան, որ շատերը մինչև ստեղ չձգեցին, որոշները փոքրիկ բաներից, որոշները մեծ բաներից գայթակղվեցին և սկսեցին թույլ տալ բաներ, որ երբեք չէր պատկերացնի, որ մարդը կարող է իրան հետ թույլ տա։ Փրկությունից հետո պիտի Աստուն իր ուզած հաճելի զոհը մատուցես նրան։ Եվ Սաղմոս 51:17 ասում է, Աստծո զոհը կոտրած հոգին է, կոտրած ու խոնար սիրտը դու չես անարգում։ Աստծո զոհը կոտրած հոգին է, սիրելիներ, այդ կոտրված հոգին պահենք, հպարտությունը չի տանում լավ տեղ, կոտրվածությունը լավ տեղ է տանում։ Սուրբ գիրքը շատ իմաստուն է, եկեք մեզ ավելի իմաստուն չսարքենք։ Այնուհետև Աստված Նոյի հետ ուղ տարեց, ծննդոցի 9:1-17 կարող եք կարդալ։ Երբ տապանից դուրս էի գալիս, Սուրբ հոգին մի հրաշալի բան խոսեց մտքիս հետ և իմ համար սա հայտնություն էր։ Ես ամբողջ տապանայի այդ երեք հարկերով շրջեցի, ոնց որ այնտեղ գրված էր։ Ինչ ասես տեսա, էլ պահեստներ, էլ վանդակներ, էլ կարասներ, էլ սենյակներ, որտեղ նրանք ապրում էին, ամեն ինչ կար։ Եվ երբ որ դուրս էի գալի տապանից, մի բան մտքիս մեջ պտտվեց, գիտեք ինչներ, նավը ղեկ չուներ։ Կառավարման կետ չկար ընդեղ այդ նավի մեջ, տապանը չէր քշում Նոյը, Նոյը ուղակի տապանի մեջ էր։ Հիմա քո տապանը ով է քշում,
մենք շատերս բռնում ենք պերեզելկա ենք անում, ռույլ ենք դնում դրա վրա։ Նոյը երբեք չէր մտածում, նստելով այդ տապանի մեջ, երբեք չէր մտածում, որ արա բա որ էսի հանկարծ էս ալիքները, որ սենց հանկարծ տա այդ սուր ժայռերին, ցխի ես էլ էս գազաններն էլ, էս ինչ են կլնելու մենք, ախպեր գոնե մի հատ, կամ ասենք խոսքի տենամ ուղիղ էթ մա այդ ժայռի վրա, գոնե ռույլը թեքեմ, երբեք սենց բան նոյի մտքով չէր անցել։ Ինչքանով ես դու վստահում Աստծուն։ Ինչքանով ես դու վստահում այդ տապանին շարժողին։ Այս աշխարհի ալիքների վրա, այս փոթորիկների ու այս ջրհեղեղների մեջ, ինչ որ հիմա տեղի ունենում ամբողջ աշխարհում։ Արդյոք դու վստահում ես Աստծուն։ Եթե դու տապանի մեջ ես, հանգիստ տեղի։ Աստված ամենալավ վարորդն է։ Եթե դու տապանի մեջ ես, հանգիստ տեղի, հրդեհ չի լինի, լամպդ չի ընգնիցած։ Եթե դու տապանի մեջ ես, վստահ եղի, ոչ մի ժայռի չես խփի։ Եթե խփես էլ ժայռը կփլվի, նավիդ բան չի լինի։ Որովհետև Քրիստոսը այն քարն էր, որ ում վրա ընգնում է, փշրում է, և ով որ իր վրա է ընգնում, ինքն էլ է փշրվում։ Քրիստոսին չես կարա կոտրես, իր արածը չես կարա կոտրես, մենակ իրա մեջ եղի, ես է տապանը։ Ես ուզում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը սա պարզ հիշի, տապանը ղեկ չունի, մի կառավարեք տապանը։ Թող Տերը օրհնի ձեզ այսքանը։ Ես